Եվ այսպես ուշադրություն ժատապ տեղեկատվություն ենք ներկայացնում դիտեք, մինչև վերջ։ Ստամբուլի երկնքում հայտնվել են անօթաչու թռչող սարքեր ամբողջ Թուրքիայի օդատիեզերական ուժերը և Թուրքիայի պաշտպանության նախարարությունը խառնվել է իրար, իրենց վերահսկողությունը ճեղքել են ու հասել են արդեն Ստամբուլի երկինք, դրանք սա համարում են որպես հետախուզություն, հետախուզական նպատակով ներխուժում Թուրքիայի օդային տարածք, և իհարկե չեն բարձրաձայնում, թե ում են կասկածում և որ երկիրը կարող էր նման բան թույլ տալ իրեն, բացահայտորեն սա կարելի է կապել ռուս-ուկրաինական պատերազմի հետ և նաև նրա հետ, որ Թուրքիան այսօր աջակցում է Ուկրաինային և պետք է իր երկնքում տեսնի Ռուսաստանի անօթաչու թռչող սարքերին։ Սև ծովում իր ցամաքին պետք է կանգնեն ռուսական նավատորմերը պատրաստ լինելով կրակ արձակելու Թուրքիայի վրա, և թուրքերը չպետք է սրանից հանկարծ մտածեն, որ անսպասելի իրադարձություններ են տեղի ունենում։ Ինչ տաս, այն էլ կստանաս դու Ուկրաինայում ստեղծել ես բայրակթարի գործարան, ուրեմն պետք է նաև պատրաստ լինես, որ Ռուսաստանը կարող է հարձակվել նաև քո տարածքի վրա որպես սպառնալիք հանդիսացող պետություն իր տարածքների համար։ Այսօր Թուրքիան ավելի շատ սպառնալիք է ռուսների համար, քան Ուկրաինան։ Եթե Ուկրաինայի աջակիցներին Ռուսաստանը վերացնի, Ուկրաինան հանձնվելու է Ռուսաստանին, անգամ ավելի շատ է հանձնվելու, քան այսօր օրինակ Բելարուսն է։ Պատկերացնում եք, Ուկրաինային աջակցում են պետություններ, ավելի ճիշտ պետություն, դա Թուրքիան է, իսկ Թուրքիային Ուկրաինային աջակցելու համար աջակցում են ՆԱՏՕ-ի ամբողջ երկրները, Թուրքիային տվել են հնարավորություն ՆԱՏՕ-ում իրեն արդարացնելու, Թուրքիան այս գործողությունը անելով իր նախկին բոլոր հանցագործությունները մաքրում է ՆԱՏՕ-ի անդամ երկրների առջև, միայն թե ռուսների դեմ ինչ որ բան անի, ու ինքը կանի դա։ ՆԱՏՕ-ն տվել է Թուրքիային այդ թևերը թռիչքի համար, իսկ թե Ռուսաստանը դրանք կկտրի, արդեն դա ռուսների խելքի բանն է։ Իրենք տեսնում են, որ Թուրքիան սկսել է հատուկ գործողություններ, բայրակթարի գործարանը դրեցին Ուկրաինայում, ոչ մի ձեն չհանեցին ռուսական կողմից։ Հայաստանում մի թեթև բան էր լինում, իրենք Հայաստանի քննադատում էին։ Ուկրաինային ասում են, Ուկրաինան չունի դաշնակիցներ, որոնք Ուկրաինային ուզում են հզոր տեսնել։ Նույնը ռուսները մերզ են ասում են, մենք չենք ուզում ձեզ հզոր տեսնենք, և հետևաբար արդեն ռուսների վրա հույս դնելու ոչինչ չկա, սիրելի հայրենակիցներ, այսօր քաղաքականության պատճառով ազգը բաժանվել է մի քանի մասի, ինչ որ սխալ է։ Չկա միասնականություն, չկա պետություն, ծախսվում են միլիոնավոր դոլարներ անիմաստ տեղը, երբ պետք է ծախսվեին բանակի վրա, հայտնվում են մարդիկ, ովքեր իրենց ներկայացնում են փրկիչներ, բայց երկիր կործանողներ են։ Հայաստանի ղեկավար երևի թե ապագայում կրկին չընտրվի, ղեկավար նա չէ, ով որ զբաղեցնում է վարչապետի կամ նախագահի պաշտոնը, ղեկավար նա է, ում սիրում են, հարգում են, և ոչ թե նրա համար, որ ուղղակի ղեկավար, այլ անում է ինչ-որ բան, որը օգուտ է տալիս երկրին, անվտանգության հարց ունես, տնտեսության հարց ունես, և իհարկե աշխարհակաղակական խաղերի մեջ դու պետք է քո տեղը գտնես, թե չէ կմնաս Ռուսաստանի կամ Ամերիկայի ոտքի տակ, ու Թուրքիան այստեղ հոշոտելու է ամբողջ փոքրիկ Հայաստանը, իսկ ռուսները չեն մտածում այսօր Թուրքիայի վերջը տալու մասին։ Թուրքիան հասել է Ռուսաստանի սահման, նոր սկսել են Սևծովում իրենց նավատորմերը մտցնեն, ինչ-որ անօթաչուների թռիչքներ իրականացնեն։ Այո, Հայաստանի տարածքում ադրբեջանցները ոչնչացրեցին ռուսական ուղղաթիռը, Ռուսաստանը կրկին ձայն չի հանել, թուրքերից այսքան վախ, որ ունեն ռուսները, ուղղակի ապշեցնող է։ Թուրքերից անգամ մենք չենք վախենում, որ 2 միլիոն ենք, իսկ իրենք 100 միլիոն են։ Եվ այսպես ուշադրություն, սենսացիոն լուր, դիտեք միջևերջ շատ կարևոր է, ամերիկյան պարբերականները գրում են մի հետաքրքիր տեղեկություն այն մասին, որ Բայդենի ընտանիք կարող է մուտք գործել հայ, և նա կլինի Ջո Բայդենի թոռան կինը։ Այո, նա Լոս Անջելեսից է, ինչպես տեղյակ ենք լսում, հայերը շատ են, և հիմնականում Ամերիկայի մեծահարուստները ևս գտնվում են Լոսում, Բայդենի թոռը, որը պարբերաբար լինում է այնտեղ, գործի բնույթով ծանոթացել է հայուհու հետ, ում անունը և ինքնությունը չի հրապարակվում, ուղղակի ասում են, որ նրա հայրական կողմը հայկական արմատներ ունի, բայց Հայաստանի հայ չեն իհարկե, Ամերիկայում են ապրել,
իր հայրն էլ ծնվել է Ամերիկայում և ապրել են այնտեղ, չնայած նրան, որ ունեն հայկական ծագում ու արմատներ։ Թե ինչու է նա ձգտել դեպի հայկական արմատներով աղջկա, որոշ լրատվականներ սա կապել է նաև Քիմ Քարդաշյանի հետ, որ հայերը ըստ էության լինում են հաջողակ, գեղեցիկ և նվիրված։ Այս հատկանիշներն են թվարկում ամերիկյան պարբերականները, բնութագրելով հայերին, իհարկե, ինչու որ ոգեշնչող է։ Ամերիկայում ապրող մեր հայ հասարակությունը ինքը միշտ ակտիվ է և Հայաստանի համար արել են ամեն ինչ, երբ Հայաստանում ընթանում էր պատերազմը և ամբողջ հայությունը ոտքի էր կանգնել, Լոս Անջելեսում 100,000-ավոր հայեր ոտքի կանգնեցին, փողոց դուրս եկան և անգամ հասել էին Թրամփի մոտ, իսկ այդ ժամանակ ընտրություններ էր, Թրամփը ոչ մի բան չարեց, իհարկե մեկ ժամով պատերազմը կանգնեցրեց, այդ մեկ ժամվա մեջ զորքը չի կարողացել ոչինչ անել, ուղղակի մի թեթև շունչ են քաշել։ Մեկ ժամով է Ամերիկան կանգնեցրել պատերազմը այդ ժամանակ, չնայած նրան, որ հետո եղավ ընտրություններ, ընտրվեց Ջո Բայդենը, բայց դրանից հետո կրկին ոչինչ չի փոխվել։ Միակ բանը, որ ինքը արեց, ցեղասպանության ճանաչումն է, Հայաստանի հասցեին մի երկու լավ խոսքեր ասելն էր, բայց էական փոփոխություն չտվեց։ Մեզ պետք է վերադառնալ Միսկի խմբի համանախագահության ներքո, այսինքն Ֆրանսիան, Ամերիկան, Ռուսաստանի հետ ևս զբաղվեն այս խնդրով, ոչ թե Ռուսաստանը վերցնի խնդիրը իր ձեռքը, ասիկ դուք գնացեք ձեր գործերով, ես Ղարաբաղի հարցը կլուծեմ։ Ռուսական լուծումը հետևյալն է, որ ռուսները գան տեղակայվեն Ղարաբաղում, իրենք այդ արել են, մնացածի վրա իրենք թքած ունեն, թե Ադրբեջանը կկրակի հայկական տարածքների վրա, ուրեմն Հայաստանը ինքը պետք է մտնի Ռուսաստանի Դաշնության կազմ, որպեսզի այլևս Ադրբեջանը չկրակի։ Իրենք էս են ուզում, իրենք էս են պարտադրում, իրենք չեն գալու ու չեն պահելու հայկական սահմանները։ Այսօր նաև մարդիկ ասում են, բա եթե Ուկրաինայում ռուսը սկսի պատերազմ կամ հենց Ուկրաինան սկսի պատերազմ, Հայաստան ինչ է անելու։ Թուրքիան մի կողմից, Ադրբեջանը մյուս կողմից, Հայաստանը գտնվում է նրանց մեջտեղում և հայտնվում է ծանր վիճակի մեջ։ Հայաստան ինչ պետք է անի, եթե սկսվի ռազմական գործողություն, Ռուսաստանն էլ զբաղված լինի Ուկրաինայում։ Հապկին դիմելը անհնարին կլինի, որովհետև այդ կառույցը միայն օգնեց Ղազախստանին և կարծես թե Ղազախներն էին այդ կառույցի հովանավորը։ Միայն ինչ պետք է անի Հայաստան, Հայաստանը պետք է դիմակայի, դիմակայելու համար պետք է զենք, զինամթերք, զինվորական, բարձր պատրաստվածություն, ինչը որ պետք է ցուցաբերի մեր բանակը։ Ռուսաստանը չի զինում, միջև պատերազմը Ռուսաստանը պետք է զինի իր դաշնակիցներին, տանում երկու